Ողջույն. Ով է կասկածում, որ Արցախի գլխին տեղի ունեցածը դավաճանության հետևանք է։ Կարծում եմ արդեն քչերը, եթե ոչ բոլորը չեն կասկածում։ Ոչ մեկին չես զարմացնի, երբ օրվա իշխանություններին ասում են դավաճան։ Անգամ կապ չունի, այդ պորտկումը վերաբերում է Արցախին, ազգային թեմաներին, թե ժողովրդին խոստվածին հետո չանելով դավաճանելու։ Իշխանությունն է լավ գիտի, թե իր մասին ինչ են մտածում, չեն վախենա ասելով ազգը։ Երեկվա Ալիևի հայտարարություններից հետո, որոնց իշխանությունները այդպես էլ չեն արձագանքել, արտգործնախարար Արարատն էլ իր հերթին հաստատեց. Կարծես ասելու բան էլ չկա, մեկ է բոլորը, բոլորին ամեն բան պարզ է։ Հարցը ընդամենը նրանում էր, դավաճանությունը եղել է պատերազմից առաջ, թե պատերազմի ընթացքում ու դրա արդյունքներից ելնելով։ Ինձ համար միանշանակ է, որ դավաճանությունը ոչ թե իրավիճակային էր, այլ գաղափարական համոզմունքով ի սկզբանե, այսինքն 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը իշխանության էր եկել այն համոզմունքով, որ այն, ինչը մենք ազգովի համարել ենք մերը, նա հակառակ կարծիք էր և պետք է հանձնվեր։ Իսկ անգամ եթե համոզմունքով էր, դրա մասին ասվում էր ճիշտ հակառակը, այնինչ գործնականում արվեց այն, ինչը համոզմունքով էր։ Տեսեք, այս տարվա հունվարի 30-ի թողարկման ժամանակ ասում էի Արցախում կատարվածի բացահայտումը պետք է սկսել Դուշանբեից։ Ադրբեջանի նախագահ Ալիևը արդեն երկրորդ բացահայտումն է անում 6 տարի առաջ տեղի ունեցած այդ հանդիպումից։ Հիշում ենք, 2020 թվականի պատերազմից 2 օր առաջ Ալիևը հայտարարեց, թե Դուշանբեում Նիկոլը խնդրել է սահմանին չկրակել, մինչև երկրի ներսում իր դիրքերը ամրացնի։ Հարց էինք տալիս. Ինչի դիմաց ես կատարել այդ պայմանավորվածությունը։ Նիկոլն ասում էր, Ալիևը վախենում է, որ ընտեղ էլ հեղափոխություն կանեմ։ Երեք տեղի ունեցած Բաքվի գլոբալ ֆորումում Ալիևը հայտարարում է, 2018-ին, երբ Հայաստանում իշխանություն փոխվեց, այն ժամանակ Հայաստանի նոր կառավարությունից հավաստիացումներ ստացանք, որ տարածքները կվերադարձվեն։ Եկեք հիշենք Փաշինյանի խոսքը Դուշանբեում հանդիպման մասին։ 2018 թվականի սեպտեմբերի 27-ին Դուշանբեում ԱՊՀ երկրների ղեկավարների նիստի շրջանակներում հանդիպում են Նիկոլ Փաշինյանն ու Ալիևը եւ պայմանավորվածություններ են ունենում։ Փաշինյանն ասում է. «Ես իմ ձեռքով գրել եմ Դուշանբեի համաձայնությունները բլոկնոտի վրա։ Քննարկել ենք, եկել ենք համաձայնության»։ Հաջորդ առավոտյան եւս մեկ անգամ հանդիպում են Նիկոլն ու Ալիևը, ու ինչպես Փաշինյանն է ասում, թեման լինում է վերջնականապես հասկանալը, նախորդ օրվա պայմանավորվածությունները ուժի մեջ են, թե չէ, հոչ են փոշմանել։ Ու հիմա Ալիևն ասում է, Նիկոլը հավաստիացրել է, որ հողերը կտա։ Հաջորդ օրն էլ ուրեմն հանդիպել են հասկանալու, հաստատ կտա։ Փաշինյանն էլ ասում է, ինչ պայմանավորվել ենք, բլոկնոթի վրա գրել եմ։ Ու դրանից հետո Փաշինյանը շրջանառության մեջ դրեց, պետք է Ղարաբաղի հարցը լուծվի նաև Ադրբեջանի ժողովրդի համար ընդունելի տարբերակով թեզը։ Նիկոլ Փաշինյանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը չհերքեց Ալիևի խոսքը, որ Փաշինյանը խոստացել է հողերը հանձնել 2018-ին։ Հարցը կոնկրետ հնչեց, իսկ պատասխանը հետևյալն էր. առաջին օրվանից բանակցությունները եղել են տարածքային զիջման շուրջ։ 2018 թվականի իշխանապողությունից հետո տեղի ունեցած գործընթացներից հետո Շինծու քրեական գործերի ժամանակ քանի անգամ է ասվել, տագնապ է ինչեցվել, որ ժողովուրդ սրանք եկել են Արցախը հանձնելու։ Բա ամբողջ դատախազությունը չգիտեր, իրավաբանության դոկտոր Դհոլչի դատախազը չգիտեր, որ հակասահմանադրական գործ են սարքել, գիտեր, վստահ եմ, բայց պետք է անեին, մեկուսացնեին, աջակիցների ուշադրությունը շեղեին, ամեն օր հմեկով ինչ-որ նյութեր էին սարքում ատելություն գեներացնող, ԱԱՑ ու ՀԿՑ պետերն ասում էին «ախպեր ջան, ընկեր ջան, ուզած չուզած կալանքը պտի տաս»։ Էս էր։ Մի օր էլ Ալիևը կբացահայտի կոնկրետ ինչպես են պայմանավորվել խաղաղ հանձնել, թե պատերազմով։ Գուցե խոստացել է խաղաղ հանձնել, բայց խոսքից թռել է, որ լինի պատերազմ ու իրեն չասեն դավաճան։ Արցախի վերաբերյալ Փաշինյանի օրոք կատարվածը կարելի է բաժանել երկու փուլի։ Մինչ պատերազմը սադրանքների շրջան, պատերազմից հետո արդարացումների շրջան։
2019 թվականի օգոստոսին Ստեփանակերտի հրապարակում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը Արցախը Հայաստան է եւ վերջ։ Դա ինչ էր, սադրանք, չէ՞։ Գնում է բանակցելու Արցախի կարգավիճակի շուրջ, Ալևին ասում է՝ տալու եմ, բայց մի օր ոգևորված իբր կանգնում հայտարարում է Արցախը Հայաստան է եւ վերջ։ Սադրանք, չէ՞։ Ինչի ոչ մի անգամ Քոչարյանը չէր ասում Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այդքան դուխ չուներ, թե այդքան ամակ չուներ։ Ինչու Արկադի Ղուկասյանի ինաուգուրացիան չէին անում Շուշիում։ Դուխ չունեին, բանակցություններում ուժեղ կողմ էին, չէին ուզում խաթարել։ Պատերազմից թռել էիր, քարոյրա պատերազմից թռել էիր, բայց գնում ասում էիր Արցախը Հայաստան է եւ վերջ։ Դեպա պահ էիր, սարքեիր Հայաստան, հոգենած ասել չի։ Բադրա հետևանքները հաշվարկել էիր, այն 5000 երեխու կյանքերը հաշվարկել էիր։ 2020 թվականի հուլիսյան դեպքերը սա դրանք չէին, 25 տարի եղել էին նման բաներ։ Իրենք էին առաջ եկել, մռութներին կերել ու նահանջել, կամ մենք էինք մտել դիրք վերցրել։ Դա որևէ նախագահ սարքել էր պատերազմում հաղթանակ։ Երկու դիրք առաջ էինք տվել, 70 հոգու մեդալ տվեցիր ու սկսեցիր այնպես հոխորտալ, որ թվում էր Գետաշենն ու Շահումյանն էս հետ բերել։ Երկու ամիս հետո սկսեց պատերազմը։ Պատերազմից հետո արդարացումները սկսեցին։ Բանակում կային դավաճաններ, նախկինները բանակ չէին զինել, զենք չկար, ռուսը չէր տալիս եւ այլն։ Ընդ որում, հենց Փաշինյանի գործընկեր Ալիևն է հաստատում, որ նախկիներն այնքան էին զինել բանակը, որ միայն 6 միլիարդ դոլարի զենք Ադրբեջանին են թողել։ Ու հարց է տալիս, որտեղից Հայաստանին այդքան գումար։ Իհարկե պարզ է, որ այն բոլոր զենքերը, որոնք նրանք օգտագործել են մեր դեմ, տրամադրվել են անվճար, ասում էր Ալևը։ Բայց ի՞նչ զենքեր էին, Նիկոլ։ Կոնսերվայի բանկաներ էին։ Բա բանակ էին զինում, բա ռազմավարական գործընկերություններ, ձրի էին բերում շատ բաներ, քո նման վարկի տակ չէին ընկնում, որ Ֆրանսիայից Վիլիս բերեն։ Պատերազմից հետո ամբողջ սրանց ջանքերն ուղված են եղել մեղավորներ նշանակելուն։ Բա ինչեր Նիկոլը մինչև հիմա թվերը ժժնում իրար։ 91 թվին են հանձնել, 96-ին են հանձնել, 99-ին են հանձնել, 97-ին, 2007-ին, 13-ին, 14-ին, որպեսի մեկ գլխավոր թվական չհասվի, 2018 թիվ։ Ալիևն ուզում էր 5-ից 7 շրջան, սա տվեց ամբողջը։ Այն որ ի սկզբանե ասում էր ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարի, այդ ինչ պետք լիներ։ Ահա, սա պետք լիներ։ Մեզ մոտ հարց կառաջանա. Իսկ Ալիևը ինչու է վառում, ավելի ճիշտ պաժար տալիս Փաշինյանին։ Ինչու է բացահայտում իրենց պայմանավորվածությունները։ Ինչու է քցում։ Այս առումով ի դեպ երկուսն էլ իրար նման են։ Ամեն մեկը իր աշխատողների հետ այդպես է վարվում։ Նիկոլն էլ իր աշխատողներին է օգտագործելուց հետո հեռացնում կամ ուղարկում գաղութ։ Ալիևն էլ քցում է իր աշխատողին։ Ըստ երևույթին Ալիևը բացահայտում է իրենց պայմանավորվածությունները Նիկոլի հետ, որովհետև Նիկոլից այլևս սպասելիք չունի։ Ինչ պետք է ստացել է։ Ինչ ուզում է ստանալ, կասկածում է։ Սա կարողանալու է տալ, թե չէ։ Նա գիտի, որ Փաշինյանը երկրի ներսում լեգիտիմություն չունի։ Նա գիտի, որ Փաշինյանը երկրի ներսում համարվում է թիվ 1 մեղավորը, ձախողակը, ստախոսը։ Ալիևի պահվածքը պայմանագիր, այն էլ խաղաղության պայմանագիր ստորագրողի պահվածք չէ։ Նա անընդհատ պահանջներ է դնում ու չի գնալու դրան Նիկոլի հետ։ Այլապես նա Նիկոլին փշի-փշի կաներ, ոչ թե կվառեր։ Նիկոլն էլ իրեն պետք չէ, էլ ոչ մեկին պետք չէ։ Կարճ ասած, այսօր իշխանության գալուցդ մոտ 6 տարի հետո հաստատվում են մեր կասկածները, թե 2018-ին ինչեր են պայմանավորվել։ Հարց. Այն ինչ թաքուն համաձայնություն եք կայացրել, որ իմանալու ենք հետո։ Օրինակ, Տավուշտը հանձնելու մասով, Զանգեզուրի միջանցք հանձնելու մասով, Սյունիքի շորժը հանձնելու մասով, Ղարաբաղի մասին էլ ամենահայրենասիրական ճառերը դու էիր ասում, բայց պարզվեց հանձնելու խոստում էիր տվել վարչապետի աթոռին մոտենալուն պես։ Ու այդ ամենը չի արել ստիպված, արել է համոզմունքով, դա էլ է նոր պարզվում։ Բազմից ենք հարց տվել. ինչու Փաշինյանը չի զինում բանակը, ինչու չի կահավորում դիրքերը, ինչու է մեր զինվորը խրճիթում քնում, ինչու պատերազմի ժամանակ սխալները անում էին իրար հետևից, ամեն ինչ պարզ է, կարծում եմ, ու պարզ է հետ այսու ինչ է անելու։